Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության խոսնակին ելույթը Սև Ռիտաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձն է, ԵՄ-ն Բաքվին կոչ անում ապահովել արցախցիների իրավունքները ներառյալ իրանց տներ ետ դառնալը, բռնի տեղահանումը շարունակող պատերազմի ձևու բռնության գերազանցելը դաժե պատերազմի արհավիքն են, քարի, մետաղի ու կտավի միջոցով մարդասիրության քարոջի Երևան Քոչար 125-ամյակը քոչարվեց ծրագրավասկսվողան Վալերիկ Մովսիսյանը Եվրոպայի M19 առաջնության կրկնակի չեմպիոնատարով աջակցին Հարեմության Հայաստանը հեռուստատեսությանը։ Հունիսի 22-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Իսահակյանի ելույթն է, իլալ ինք հյուրախոսքում անդրադարձավ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի ու Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի Արևմտյան Հայաստանը Հանրապետության ճանապարհային քարտեզի Արևմտյան Հայաստանը Հանրապետության պաշտոնական հռչակագրի կատարվելիք աշխատանքների այլ երկրների ու պետությունների հետ փոխգործակցության վերաբերյալ ծրագրերի նպատակների մակում Արևմտյան Հայաստանը Հանրապետության հայության իրավունքների պաշտպանության վերաբերյալ թեմաներին, որոնք քննարկվան Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նիստին վախտը։ Խոսնակային ելույթում նշան նաև նախագահ Արմենակ Աբրահամյանի պատգամավորների ներկայացված Սև Ռիտաշնագրի վավերացման մանրամասների ու կարևորությունների մասին։ 2024 թվականի հունիսի 23-ին լրամաս Սև Ռիտաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձը։ Արևմտյան Հայաստանը Հանրապետությունը թարեթավ կազմակերպել է Zoom հանդիպում 2024 թվականի հունիսի 23-ին։ Հանդիպումը անցկացվել է հայերեն ու ֆրանսերեն լեզուներով։ Բանախոսներ ներառել Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը, Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ու Արգենտինայի Արևմտյան Հայաստանի դեսպան Գիլերմո Քարամանյանը։ ԵՄ-ն շարունակում է Բաքվին կոչ անել ապահովել արցախցիների իրավունքները ներառյալ իրանց տների ետ դառնալ իրավունքի իրացումը, սրամասին ասել է Ժոզեփ Բորելը, պատասխանելով Եվրախորհրդարանի պատգամավորների հարցերին։ Ինչ վերաբերում արցախաձերբակալվածների վիճակին, ԵՄ-ն Բաքվին կոչ անում պահպանել պատշաճ երևական ընդհանրակարգը, ձերբակալվածների պաշտպանության հիմնական սկզբունքներն ու ապահովել թափանցիկությունը։ ԵՄ-ն համոզված է, որ վստահության հարաբերական միջոցները ներառյալ Բաքվում պահվող հայերի ազատ արձակումն ու հայրենադարձությունը կարին օգտվեին ընդհանուր խաղաղ գործընթացին ու ճանապարհ հարթին կողմերի միջև վստահության հարաբերական հետի նշալաբ Նաև հիշեցրել է վերետկապակցությամբ ԵՄ-ն ողջունել 2023 թվականի դեկտեմբերի 7-ին Երևանում Բաքվի համատեղ հայտարարությունը վստահության հարաբերական միջոցների հետ ու բանտարկյալների փոխանակման վերաբերյալ ու շարունակում է կոչ անել հետագա քայլեր ձեռնարկել այդ ուղղությամբ։ 2000 թվականի դեկտեմբերի 4-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 55-76 բանաձևով հունիսի 20-ը նշվում է որպես փախստականների համաշխարհային օր աշխարհում փախստականների մասին իրազեկվածության բարձրացման նպատակով։ Սա ևս մեկ ազդակ աշխարհին հիշեցնելի բռնի տեղահանված արցախայերի իրավունքների խախտումների հետ ու մշակույթի իրավունքի խախտումների մասին վերի պատճառով իրանք զրկված են իրենց պատմամշակութային վայրեր քինելի, համայնքի մշակութային կյանքի մասնակցելու ավանդական գիտելիքը սերունդներին փոխանցելի հնարավորություն են։ Սրա մասին գիրմա արցախա մշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը Բաքվի Սանձազեր 2020 թվականի 44-օրյա պատերազմի 2023 թվականի սեպտեմբերի 10-ին ռազմական գործողությունների արդյունքում արցախաբռնի տեղահանվածների ընդհանուր թիվը ավելի քան 120,000-ը։ Բռնի տեղահանության արդյունքում արցախայերը տարանջատվան իրենց սոցիալ-մշակութային աջակցներն զրկվա պատմական հայրենիքի բնության հուշարձանների համայնքի մշակութային լանդշաֆտի ներկայացած գիտելիքը սովորույթներն ու պրակտիկան իրականացնելի ապակա զերուններին փոխանցելի հնարավորությունը։ Պատմամշակութային հուշարձաններից բռնի հեռացումը, դրանց ոչնչացումն ապացուցում անհաղթահարելի մարտահրավերներ ստեղծել մշակութային իրավունքի համապարփակ իրացման հետ։ Այս ամենը պատճառն է, որ նյութական ժառանգության մխելա տարերի բարբարի ամենդական ուտեստների, արհեստների, տոների, փառատոների, համայնքային խաղերի, գյուղատնտեսական ու կենցաղավարման մշակութի աստիճանական անհետացմանը մշակութային ոչ ֆորմալ կրթության կասեցմանը ստեղծել ինքնության ամբողջականության պահպանության համակարգային խնդիրն է։ Հիշյալ սաղ գործընթացին ուղղակիորեն առնչվում են արցախայերի մշակութի իրավունքի խախտումների ու իրացման խնդիրների հետ։ Հարթակը շեշտում է մշակութի իրավունքի առաջին համընդհանուր երաշխիքը, մարդու իրավունքների հիմնարար ազատությունների վերաբերյալ հռչակագրի 27-րդ հոդվածն, մշակութի իրավունքի քննության մեկ առանց քանախբիրա ՄԱԿ-ի տնտեսական, սոցիալական, քաղաքական ու մշակութային իրավունքների միջազգային դաշնագրի 15-րդ հոդվածը։ Ուստի արցախայերի հարուստ մշակութային ժառանգության պաշտպանությունը պահպանում ոչ միայն արդարության խնդիրը, այլև էական համաշխարհային մշակութային խճանկարի բազմազանությունը հարստությունը պահպանելի հրամայակ։ Այս տարի Լրանում հայ նշանավոր քանդակագործ ու գեղանկարիչ Եռաչափու կինետի գեղանկարչության հիմնադիր Երևան Քոչարը ծննդյան 125-ամյակը նախատեսված է մխելա ծրագրեր, որոնք ներառում են ֆիլմերի դիտումներ, ցուցահանդեսներ, կրթական ծրագրեր, հերոստատեսային ֆիլմաշար Երևան Քոչարի մասին, հայ-ֆրանսիական համատեղ նախագիծ Ջուրյան ժառանգության վերաբերյալ գովազդային արշավներ, միջոցառումներ, միջազգային հարթակներում ու այլն։ Հոբելյանական միջոցառումների օկարքը մեկնարկելու է Քոչար Ֆեյս ծրագրավ տեղի ունենալու նաև կենտրոնական բանկի թողարկած ոսկե դրամի շնորհանդեսը։
Արևելյան Հայաստանը ներկայացուցիչ Վալերիկ Մովսիսյանը ոսկե մեդալ նվաճել Սալոնիկում ընթացող ծանրամարտի Եվրոպայի M19 առաջնությունում։ Մովսիսյանը 3.5 կիլո արդյունքա գրանցալ երկամարտում, այսպիսով ինքը տարալավ Եվրոպայի M19 առաջնության կրկնակի չեմպիոն։ Հիշեցնենք 2023 թվականի հուլիսի 9-ին Վալերիկ Մովսիսյանը հաղ թողալալ տարած քիչներում ընթացող M17 տարեկաների Եվրոպայի առաջնությունում։ Մովսիսյանը երկամարտի 3.5 կիլո արդյունքով նվաճել ոսկե մեդալ։ Արմության Հայաստան ազգային հերոստատեսությունը հավատարի մնալավրյան սկզբունքներին հերոստատիտողը շարունակում այն նախափան գործը թայզա մոտեցումներով, ոնց արդեն գիտում ենք, մեր հերոստատեսությունը ինքնագով ազդավչի զբաղվում իրավիճոցով հերարձակման գլխավորպես Արմության Հայաստանը պատմությունը ներկայուն ապագային վերաբերող քաղաքական ու ալիենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեման է։ Մունքթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում ենք նաև Արմության Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի մյուս կարուսենի քաղաքական անցու դարձը։ Սիրելի հայրենիքիս ճերաճակության մեր հերոստատեսության հնարավորությունն էլ ավելին ընդլայնվում ամրապնդվում ենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտես քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետ պնդկացիք։